Для меня, конечно, крайне интересно ваша точка зрения. Ապրիլյան ագրեսիայից անմիջապես հետո Հայաստանում էր Ռուսաստանի արտգործնախարարը, ռազմական ակտիվ գործողությունները կանգնեցրեց հենց Մոսկվայի միջնորդությունը։ Ռուսաստանը որպես համանախագահ ստանձնեց իրավիճակն այդ փուլում կայունացնելու ընդգծված պատասխանատվություն։ Ինստրումենտը этого дела Գործիքները, որոնցով Ադրբեջանի ակտիվությունը սկսեցին լրացնել, տարբեր էին։ Կարող էին լինել որոշակի խոստումներ, բարեր, որոնք այդ փուլում մամուլն անվանեց Լավրովի պլան։ Իրականում ոչ մի պլան էլ չկար, դա միջոց էր Ադրբեջանի սանձելու համար։ Հետ ապրիլյան գերլարված իրադրությունը լուրջ խնդիրներ էր առաջացրել Մոսկվայի համար։ Հայկական դիվանագիտությունը երկու գլխավոր գործոններ ընդգծում։ Նախ, լարվածությունը թույլատրելու համար հայկական կողմին անհրաժեշտ է գեր ժամանակակից զենք։ Բացի այդ, Ադրբեջանին վաճառած ռուսական զենքի թեման հանրային կյանքում գերակայում էր։ Ռուսիա պոնիլա ռիսկի։ Ռուսաստանը հասկացավ ռիսկերը եւ սպառազինության մատակարարումը տարբեր հարցերում Հայաստանին տրվող աջակցությունը ապրիլից հետո պատահական չէր։ Սա Մոսկվայի գիտակցված քաղաքականությունն էր։ Սպառազինության հետ կապված հարցերից հետո եղան նաեւ Լավրովի խիստ հայտարարությունները։ Լավրովի գրեթե ոչ դիվանագիտական ապտակները սկսվեցին հունվարին ադրբեջանցի լրագրողի ուղղորդված հարցից, որի բովանդակությունը օրեր անց կրկնեց Ալիևը։ Օկուպացիոն ուժերին վերաստելու դեպքում Ռուսաստանի դիրքորոշումն ինչպիսին կլինի։ Ռուսաստանը կփակի աչքերը դրա վրա, թե կխառնվի Ադրբեջանի ներքին գործերին։ Будет ли вмешиваться внутренние дела Азербайджана? Это не является исключительно темой внутренних дел Азербайджана. Դազուտ Ադրբեջանի ներքին գործերի թեմա չէ, գոյություն ունեն բազմաթիվ որոշումներ հակամարտության վերաբերյալ։ Լավրովի հաջորդ խիստ հայտարարությունն արդեն Ադրբեջանի արտգործնախարարի ներկայությամբ էր։ В нынешних условиях, прежде чем мы сможем возобновить содержательные Переговоры по Բովանդակային բանակցությունները վերսկսելուց առաջ անհրաժեշտ է վերացնել լարվածությունը շփման գծում։ Ադրբեջանն առ այսօր պնդում է հակառակը հրադադարի պահպանման դիմաց պահանջելով բանակցության վերսկսում։ Ապրիլից հետո առ այսօր Մոսկվայից հնչող հայտարարությունների էությունը ամբողջությամբ կրկնում է Երևանի դիրքորոշումը։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։